Քաղաքաշինության բնագավառի ներկայացուցիչների հավաստագրման և լիցենզավորման նոր ընթացակարգով այսօրվա դրությամբ կան արդեն 2250 հավաստագրված մասնագետներ, 750 վերալիցենզավորված կազմակերպություններ, որոնք ընդհանուր առմամբ ունեն 1100 ներդիր։ Քաղաքաշինության կոմիտեն օրական ստանում է շուրջ 300 հայտ։ Նոր օրենսդրական փոփոխություններից հետո մենք գործնական տեսակները, այսինքն լիցենզիաները դասակարգել ենք ըստ խմբերի, ըստ դասերի, դասերը կախված են օբյեկտների ռիսկայնության աստիճանների հետ, ռիսկայնության աստիճանների հստակ դասակարգումը մենք ունենք 596 կառավարության որոշման մեջ, և ըստ դասերի մենք ներկայումս տրամադրում ենք արդեն դասակարգված լիցենզիաներ։ Կոմիտեն հորդորում է շտապել և մինչև սեպտեմբերի 17-ը ներառյալ Urban.gov.am հարթակով ներկայացնել հավաստագրման, վերալիցենզավորման և ներդիրների ստացման հայտեր, որոնք կդիտարկվեն նաև վերջնաժամկետից հետո անցումային կարգի պահանջներով։ Սամանված ժամկետում չդիմաց կազմակերպությունների լիցենզիան դադարելու է գործել։ Սեպտեմբերի 17-ից հետո էլ բոլոր մեզ դիմացները արդեն համարվում են դիմաց, և եթե նույնիսկ այդ ընթացքում, օրինակ 17-ին դիմելա, բայց մենք վերախմբագրման ենք ուղարկել 18-ին, դա էլ ենք համարելու դեռևս ընթացքում գործ, և կարող օրինակ ինքը իր դրականը ստանա սեպտեմբերի 21-ին, բայց բոլոր դիմացները համարվում են արդեն իսկ դիմաց։ Սեպտեմբերի 17-ից հետո դիմաց կազմակերպությունների վերալիցենզավորման համար Դավիթ Գրիգորյանի փոխանցմամբ կառավարության 2023 թվականի նոյեմբերի 30-ին նոր որոշմամբ լիցենզիա ստանալու համար անհրաժեշտ կլինի ներկայացնել նախորդող 5 տարիների ընթացքում տվյալ բնագավառում գործունեության տեսակին և ենթատեսակին համապատասխան առնվազն 3 աշխատանք, ի տարբերություն անցումային փուլում պահանջվող 1 աշխատանքի։ Սեպտեմբերի 17-ից հետո չհավաստագրված մասնագետները հավաստագրման համար դիմելուց առաջնախ պետք է անցնել շարունակական մասնագիտական զարգացում, հավաքեն անհրաժեշտ կրեդիտներ և նոր միայն կարողանան դիմել հավաստագիր ստանալու համար, փոխվել է նաև լիցենզավորված կազմակերպությունների համար սահմանված տուրքի չափը։ Ներկայումս մենք ունենք 3 տուրք, ունենք 40,000, 80,000 և 160,000 դրամ, միջին երկրորդ դասի տուրքը մենք թողել ենք հավասար նախկին գործող տուրքին, սկսնակների համար տուրքը իջեցրել ենք, դարձրել ենք 40,000 դրամ, և բարձր դասի լիցենզիա ունեցող ընկերությունները կվճարեն այսուհետ 160,000 դրամ։ Դա մեկ ներդիրի համար։ Շինհրապարակներում նախագծող կազմակերպություններում այսօր էլ կան կապալառներ, որոնք կիրառում են 80-ականների ոչ արդի տեխնոլոգիաները, այնինչ քաղաքաշինության կոմիտեից ակնկալում են, որ նոր իրավակարգավորումները ներդրվելիք մասնագիտական զարգացումը իրենց հետ բերելու են շինարարական արդի լուծումներ։ Գրիգորյանի համոզմամբ վերջնարդյունքում շինարարության ոլորտում ամեն բան կլինի տեսանելի, երբ պատրաստ լինի հավաստագրված և լիցենզավորված ընկերությունների ռեեստրը։ Մենք պիտի գնանք նրան, որ չի կարող ընկերությունը, օրինակ զուգահեռաբար, եթե 4 օբյեկտ է կառուցում, չի կարող 1 պատասխանատու մասնագետով դա անել, քանի որ ամբողջ խնդիրը նրան է, որ ասում ենք պատասխանատու մասնագետը պիտի լինի այդ շինարարության գլխին կանգնած ամբողջ օրը, չի կարող զուգահեռաբար, օրինակ 4 շենք սարքել տարբեր մարզերում ու այդ մի պատասխանատու մասնագետը լինել։ Նշենք, որ առաջին դասի լիցենզիա ձեռք բերած կազմակերպությունների համար սահմանված պահանջների թվում են պաշտոնական կայք, ինժեներատեխնիկական անձնակազմ ու բանվորական կազմ ունենալը։ Տիգրան Ովակիմյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։